Աշխարհին նայում են տարբեր բայց ազնիվ աչքեր, եւ հենց դա է ամենահրաշալին այս թանգարանում։ Ողջույն, սիրելի հեռուստադիտող։ Կրկին ես եմ եթերում եւ Mix Blog-ն է եթերում։ Դե ինչ, շարունակվում է մեր ճանապարհությունը դեպի թանգարաններ, եւ հենց այդ իսկ պատճառով ես այսօր հայտնվել եմ ժամանակակից արվեստի թանգարանում։ Հայ ժողովուրդը երկար ժամանակ պահպանել է իր ինքնությունը, եւ հենց այդ իսկ պատճառով նաեւ կարեւորել է արվեստը։ Մենք շատ մեծ ժառանգություն ենք ստացել մեր նախնիներից, որոնք էլ որ պահվում են տարբեր թանգարաններում։ Թանգարանը հիմնադրվել է 1972 թվականին Հենրիկ Իգիթյանի կողմից Երևանում։ Նաև նշեմ, որ նա եղել է թանգարանի 37 տարվա տնօրեն։ Սովետական միության ժամանակ այս թանգարանը միակն էր, որը մոդեռնի եւ ժամանակակիցի խառնուրդ էր։ Սովետական միության տարածքում 20 տարի շարունակ այս թանգարանը միակն էր։ Այս թանգարանը դարձավ սիրելի հատված ոչ միայն հայերի համար, այլ նաև դրսից եկած զբոսաշրջիկների։ Ահա այստեղ ներկայացված են Արարատ Սարգսյանի աշխատանքները։ Թանգարանը այսօր նույնպես սպասում է իր այցելուներին, եւ ցանկացած այցելու կարող է ստանալ ինֆորմացիա թանգարանի մասին եւ ներսում գտնվող նմուշների մասին հայերեն, ռուսերեն, անգլերեն եւ այլ օտար լեզուների շնորհիվ։ Թանգարանի բացման օրվանից առ այսօր թանգարանը այցելել մշակույթի եւ արվեստի հետ կապված շատ նշանավոր եւ շատ բանիմաց մարդիկ։ Եվ բոլորը նշել են, որ թանգարանը տարբերվում է մյուսներից նրանով, որ ունի իր դեմքը եւ առանձնահատկությունները։ Թանգարանը շատ է կազմակերպում հետաքրքիր եւ զանազան ցուցահանդեսներ եւ նաեւ հրատարակում ալբոմներ։ Սիրելի երեխաներ, ահա եւ ուզում եմ ներկայացնել թանգարանում շատ հիշարժան, հիշվող եւ շատ կարեւոր մի արձան, որի անվանումն է Հուդիթ։ Իսկ հեղինակն է Էմիլ Գազազը։ Ահա եւ Գաբրիել Մանուկյանի աշխատանքը, որը նա նկարել է 1957 թվականին, որի անվանումն է Շրջիկ երաժիշտներ։ Նինա Խեմչյան, ներդաշնակություն, հենց այսպես է անվանել իր այս աշխատանքը։ Ահա եւ Վաղաշակ Էլիբեկյանի աշխատանքները։ Քանի որ նկարիչը Թիֆլիսը հայ է, հենց նկարների մեջ էլ պատկերված է Վրաստանը։ Հազարին արվացունականներին հայ տարբեր նկարիչներ նվիրատվություն են տվել այս գեղեցիկ թանգարանին։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ֆոնդի շնորհիվ այստեղի այս գեղեցիկ նկարները գնալով շատացել են։ Եվ ահա այս հատվածում ցուցադրված են Մինա Սավիտիսյանի աշխատանքները։ Հիմա կանգնած եմ Աշոտ Հովանիսյանի աշխատանքների մոտ եւ ուղևորվում եմ դեպի Հակոբ Հակոբյանի աշխատանքների մոտ։ Նկարի հեղինակն է Գարզուն եւ նկարը անվանվում է Ալ Սենյակ։ Երեխաներ, նաեւ պետք է նշեմ Գայանե Խաչատրյանի աշխատանքների մասին։ Նա Թիֆլիսահայ նկարչուհի է։ Իսկ նկարը անվանվում է Դիմակահանդես։ Այս գեղեցիկ աշխատանքի հիմնադիրը Արմեն Գևորքյանցն է։
Ակտիվ կերպով թանգարանը համալրվում է նոր ցուցանմուշներով։ Դե ինչ, ես այսօր եղա այս հեքիաթային աշխարհի մեջ, իսկ հիմա հերթը ձերն է։ Դուք ինքներդ պետք է այցելեք այս թանգարան եւ ինքներդ խորասուզվեք այս հեքիաթային աշխարհի մեջ։ Եվ այսպիսով այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ մեկ այլ թանգարանում։ Ցտեսության։